Ne kutu? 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 Սակայն մենք չենք տարաջատվ այստեղ, ձեր զինվորները մեզ հետ կռվում, Հայաստանն է մեզ հետ կռվում, դուք պիտի ժողովրդի մասին մտածեք, ճիշտ կապը սահսել հայեր, ճիշտ կապը սահսել հայեր, ճիշտ կապը սահսել հայեր, 90-ականների մոռնանք, եթե բնունը քաղաքը ճնա, ոչ մեկին չենք մոռանալ, կորցրած չի, վաճառել են, բայց մենք ժողովուրդս չենք վաճառել. Մի օգին կամ երկու օգին կամ չգիտեմ մեր տղաները արյուն են թափել, որպեսզի մենք նոր սահմաններ գցենք, մինչև քուր, մինչև քուր։ Գիտության դեկլատուի բերես, որ քորտ չունի, նրան դիտայ վարչական պետ ավելի ցածր արտեցրեն, մինչև լավ։ Հիմա նա հարց եմ ուզում ձեզ տալ։ Այդ երբոյնային, ես 25 տարվա, պետքա դուրս գանք, թե չէ։ Այո, այո, այո։ Հիմա պետքա ստեղծեք ձեզ մի հատ կառույց, որ մեզ մատի վրա չփաթաթես, տոլակետով, կամով, եթեյով չթելադրեն։ Հիմա մի հարց, ԲՀԿ-ն ներկայացրել է օրինաչից, երեք կետից բաղկացած ըստեղության, ըստ որի, վարչապետի հրաժարական, ռազմական դրության վերացում և ՊՊԿ-ի ստեղծում։ Ժամանակավոր կառույց, որը որ այս քաոսից մեզ կհանի։ Հիմա մարդիկ բոլորը դարձել են գեներալ։ Ում խոսում ես, ասում ես, ես կարամ լինեմ։ Հերացու! Հերացու! Հուսով եմ Սոչիա փախել։ Այդպես էլ դիքը մարդ կտրենք մարդը։ Լավ, իմի ելք ես կամից հետո վեր։ Եթե հավ չվենք, ուրիշ ոչ թե առաջ ասենք, տեսուր ինքը լեգիտիվ չի։ Ստեջի ինքը չկա, ինքը չկա, ինքը Ամերիկա։ Դնող էլ չի։ Պրեմիեր էլ ինքը դիտումա չի լինելու։ Ինչ տա։ Գնացել իր հորն է տարել, դամտեի պատիա ասել։ Մեր տղեկ ինքը չի կանգնում։ Ո՞նց ճանաչում։ Ես եմ նայել, պլանավորում ենք։ Ինչ պիտի անենք։ Ես չգիտեմ, տղեկ ջան, մասնագետ ա պետք։ Ես լուծում չեմ տենում։ Ես ոչ կուսակցական եմ, ոչ կարամ պաշտոնյալն եմ, ոչ ինձ ոչ մի բան ինձ դուրս չի գա։ Ես կարող եմ բժիշկ լինեմ, այդքան ինձ հերիք է, ես չեմ կարող, ինձ լուծում մի հարցրեք, մի բան ասեմ, չթողեք նախկիններից որևէ մեկը գա, ով ուզում ալի, չթողեք ինձ թևից մեկը գա, էսի, էս պրոբլեմը երկու տարեկան չի, էս պրոբլեմը 30 պլյուս երկու տարեկան է։ Եկել եմ ասենք ինչ անեն։ Մեզ սարկան չուխա, ռուսը երբեք մեզ օգուտ չի եկել։ Ես եկեմ դուք եք ազգը պետք չէր որ դա ինքը բացահայտ ձևով իրա դեմը դրվեր, դա պետք չէ։ Դե նայես ազգը պետք է խախելո՞ւ ասում։ Իրականությունը, իրականությունը։ Իրականությունը։ Զորքը այսօր իրա զինվորն է կանգնել։ Ասպասելի։ Զորքը իրա զինվորը եւ կարան հաջողություն ունենա, առաջ խաղացում ունենա։ Եթե որ իրան հրաման չտային զորքը, առաջ հաղթից հետ կարճվի։ Ես գիտեմ։ Ու այսօր թուղթը նստած ուրախանում է որ մենք հայերով իրա չենք հասկանում։ Համանձեցի սա։ Չէ, չէ, չէ։ Ես բոլոր ձեզ հավատում եմ։ Ես կարող եմ ասել, որ մենք ինքն չենք։ Ինձ են դեշի բանը։ Համանձե։ Չէ, համանձե։ Ու բանը փոքր է։ Կարող եմ ասել, որ